Հայաստանում հանրապետություն մրցանակ կսահմանվի Արմլուրը տեղեկացավ, որ Հայաստանի հանրապետության զարգացման գործումներ դրած ավանդի համապարգևատրման նպատակով կսահմանվի հանրապետություն մրցանակ եւ այն կշնորհվի յուրաքանչյուր տարի սկսած 2023 թվականից։ Իսկ նոր մրցանակ առաջարկել է սահմանել Ռոբերտ Պողոսյան եւ Որդիներ հիմնադրամը։ Մրցանակի մաս կազմող դրամական պարգևները, ինչպես նաեւ կրծքանշանի եւ համապատասխան վկայագրերի պատրաստման գումարն հատկացվելու են Ռոբերտ Պողոսյան եւ Որդիներ հիմնադրամի կողմից։ Ըստ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության նմանատիպ մրցանակներ սահմանվել եւ շնորվել են 2004-ից 2018 թվականներին Հայաստանի Հանրապետության նախագահի համապատասխան հրամանագրի համաձայն։ Նշենք, որ Պողոսյան հիմնադրամը ստեղծվել է Բեյրութում։ 2001 թվականին Պողոսյան հիմնադրամը Հայաստան համահայկական հիմնադրամի հետ համատեղ հիմնել է Հանրապետության նախագահի մրցանակը։